եթե քաղաքացին օրենքի ընդունման պահից իր արդեն դատական ակտերի կատարման ծառայությունում գտնվող գործերով տուգանքը տուգանքի 70%-ը վճարում է, իր պարտքը զրոյանում է, ես կարծում եմ, չէ ճիշտ ասացի, չէ, նախագծով այդպես է նախատեսված, բայց ես կարծում եմ, որ մենք նաև այս նոր համակարգի ներդրումն էլ հաշվի առնելով կարող ենք 50%-ով զեղչը կիրառել եւ 50%-ով վճարելու դեպքում այդ պարտքը զրոյանա եւ այդ տեղից 3 ամսվա ընթացքում եւ այդ տեղից սկսենք այս նոր համակարգի ներդրումը։ Ես կարծում եմ, որ եթե բացառող հանգամանքների հայտ չգա, մենք կարող ենք գնալ այս ճանապարհով։